Այսօր Բրյուսելում հանդիպեցին Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը։ Հանդիպմանը մասնակցել է նաև Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը։ Հայաստանի վարչապետը երեկ է մեկնել Բրյուսել երկօրյա աշխատանքային այցով։ Դեռ նախորդ շաբաթ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ պատրաստ է Ալիևի հետ քննարկել հայ-ադրբեջանական խաղաղության բանակցությունների մեկնարկին վերաբերող հարցեր, շեշտելով, Հայաստանը պատրաստ է դրանց անհապաղ մեկնարկին։